Հիշեր հայ, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Երևի ամենա սարսափելի մարդը հայերի մեջ ես լինեմ, քանի որ ես չեմ սիրում շողոքորտել և հիմարի երեխային ասել ես ինչ խելացի կամ տգեղ մարդուն, թեկուզ տգեղ երեխային ասել ինչ գեղեցիկ է։ Երբ որ ճշմարտությունն ես խոսում դառնում ես մարդկանց աչքի գրողը, ինչպես ասում են, բայց ճշմարտությունը մեկն է և պետք է հիշել և խոսել ճշմարտության մասին։ Եթե հայ երեխան չգիտի իր մասին, իր ազգի մասին, իր ով լինելու մասին, նա չի կարող նորմալ մարդ մեծանալ, Լևոնի, Սերժի, Ռոբերտի, Նիկոլի կառավարության ժամանակ, նա խեղաթյուրված մարդ է մեծանալու։ Եվ իշնորիվ այն գենի, որ հայերի մեջ կա, մի մասը 18-ից 30-35 տարեկան նորմալ մարդ է դեռ մնացել։ Եվ այսօր հայը պետք է հույսը դնի հենց այդ մարդկանց վրա, որոնք շեղվեցին Լևոնյան կեղտոտ խաղերից, և նրանք կարող են տանել հայոց լոկոմոտիվը, հայերի առաջընթացը։ Սկսենք սկզբից։ Ո՞վ ես դու, հայ։ Ազգերն ու ցեղերը նախանձում են քեզ, և դու պիտի հպարտ լինես, հայ։ Դա այնպես չէ, որ առաջի հարցի վերաբերյալ, այսօր ռուսները, թուրքերը, ազերիները և մի շարք ազգեր ու ցեղեր հակառակված հայերին փորձում են բնաջնջել մեր էթնիկովից։ Դա նրանց նախանձն է, դա նրանց, դա նույնն է, ինչ որ մեկը ունի մեծ տարադությամբ տուն և զավթել են մի քանի սենյակներ, այժմ փորձում են նրան վերացնել, որպեսզի բոլորը իրենց անուն ազգանունով լինի, քանի որ ինչպես գիտեք աշխարհը ունի նույնպես տեր 3000 տարուց ավելի, հայերից սխալած աշխարհի տերը անգլիացիներն են։ Եվ դու պետք է պարծենաս, հայ, որ դու ինքդ հայ ես։ Ես տարբեր երկրներում տեսել եմ հայեր, որոնք հրաժարվում են հայ կոչվելուց և խոսում հատկապես Ռուսաստանում այդ կեղտոտ լեզվով, իրենց համարելով այդ երկրի քաղաքացի, չհամարելով, որ նրանք մեծագույն ազգի, հայ ազգի զավակներն են հանդիսանում։ Հայը դա աշխարհի արարիչ ազգն է, այսինքն ազգերի աստվածն է։ Եվ ցանկացած մարդու աշխարհում, որը գիտի իրական պատմությունը, դա հպարտություն է հայ կոչվելը։ Երկրորդ հարցը. Հայա մոլորակ և հայ, այս մասին ֆիլմ կա, և հայերի գենի մեջ մեծ մասը դա արդեն խեղաթյուրված տարբեր ցեղատեսակների հետ համակցված ազնավորություններն են, և որոնք էլ ոչնչացնում են հայի տեսակը, իսկ այն հայա տեսակը, որը մտնում է իրական հայերի մեջ, դրանք բարձրագույն տեսակի մարդիկն են։ Այս մասին ֆիլմ կա և կարող եք դիտելուց հետո հասկանալ, ինչի մասին է խոս։ Մարդու առաջացումը երկիր մոլորակում, սա նույնպես պետք է հասկանալ, թե միակ տարբերակը ինչպես կարող էր մարդ Արարատը առաջանալ երկիր մոլորակում։ Ինչ եմ այս մասին խոսում, հետագայում ձեր այսօրվա հարցերի մասին կխոսեմ, որպեսզի ձեզ պարզ լինի, թե իրականում ձեզ ոչ ոք էլ չի ստեղծել, դա պատահական երևույթ կարող եք համարել, բայց իրականում դա կատարվել է հայայի
բարձրագույն խելքի, բարձրագույն տեխնոլոգիայի միջոցով, եւ որ լուսին երկիր կրակել են, դա արդեն թե ինչպիսի մարդիկ են առաջացել, նրանք դա չէին կարող կանխատեսել, եւ հենց իրենք մտել են հիմնականում հայերի մեջ, քանի որ նրանք երկիր մոլորակից չեն կարող էին ոչնչանալ։ Կարող եք այդ մասին դիտել, բոլոր հնադայրյան կառույցները նրանց առեղծվածը, բոլոր հնադայրյան կառույցները կառուցել են հայերը։ Եթե որևէ մի երկիր եք գնում, բուրգեր, չինական, պարիս և այլ խոշորագույն և հին ճարտարապետական կառույցներ եք տեսնում, դրանք բոլորը հայերի կառուցվածն են, իսկ Եվրոպայում հայերի նախագծերը գողացած և թեկուս հենց հայերի միջոցով կառուցված կառույցներ են։ Որովհետև 50,000 տարվա ընթացքում ուրիշ տեսակներ չէին կարող այդ ամենը մտածել և կատարել։ Հացահատիկային բույսերի առեղծվածը, այս մասին նույնպես ֆիլմեր կան, որ կուկուռուզը դա մայիս հայ աստվածն է, Ամերիկայի հյուսիսային մայր ցամաքում ստեղծել սովորական խոտի նման բույսից, որի անունն է մայիս, և փրկել մի մեծ աշխարհամաս կործանումից, ինչպես նաև հարավայինում կարտոֆիլի հացահատիկի մեկ դարձնելով հացահատիկի հասկը և այլն, և բոլոր հացահատիկային և հիմնական ուտեստների տեսակները, որը ոչ թե մսակեր, այլ ոչ մսակեր մարդ արարածը կարող էր ուտել և երկիր մոլորակում գոյատևել։ Եվ դուք պետք է հպարտ լինեք, որ այդ ազգի ներկայացուցիչն եք հանդիսանում։ Կրոնը և նրա հետևանքները, սա քրիստոնեության մասին է հիմնականում, սա կործանեցայի տեսակը, և ձեզ ինչ է թվում, որ մի 33 տարեկանի խաչում են նրա կեղտոտ արտահայտությունների համար և դրանից հետո նա կենթանանում և փրկում է աշխարը։ Նրանից հետո ավելի Քրիստոսի խաչվելուց հետո ավելի շատ մարդ է երկիր մոլորակում կոտորվել, բնաջնջվել և ազգեր և ցեղատեսակներ, քան Քրիստոսից առաջ։ Դե թողար փրկեր, որևէ մեկին թողար փրկեր։ Եվ դուք մեռելին դարձրել եք ձեր աստված, ձեր իրոք աստվածային հատկությունները մոռանալով։ Հայը հենց ինքը հանդիսանում է աստված, արարիչ դա չի նշանակում վերցնել և կեղտի ձեր նման պատրաստել ինչ-որ մարդ կամ ուտեստ, արարիչ դա նշանակում է երկրի վրա հանդիսացող տեսակներից ստեղծել լավագույնը, որը կարող է մարդուն ծառայել։ Արարիչ ազգը դա է, իսկ արարչագործությունը դա է, իսկ եթե ձեզ թվում է, թե տեզերքում ինչ-որ մեկը կա և ձեզ ուղորդում է կամ ձեզ ինչ-որ նորություններ հայտնում կամ ձեզ պետք է գա փրկի, դա միայն անճարների հիմարների խաղ է։ Այդ մասին բազմաթիվ անգամ խոսել եմ։ Դավաճաններ թե լրտեսներ, ձեզ ինչ է թվում, այդ 4 ղեկավարները և 100,000-ավոր նրանց այդ խամբաջիկները դավաճաններ են թե լրտեսներ, մի մասը դավաճաններ են, մի մասը ոչ հայ լրտեսներ, այդ մասին նաև բազմաթիվ ֆիլմերում նշել եմ, թե որը ինչ ցեղատեսակի է պատկանում, պատմության և իմացության պակաս, ամենակարևորը սա է, որ Հայաստանում բացակայում է, Հայաստանում և հայերի մեջ չկա, և նույնիսկ նրան ծնողները, երեխան եթե 2-3 տարեկան և մինչև 5-6-7 տարեկան է հասնում, այդ ծնողները չեն կարողանում բացատրել իրական պատմությունը, որոնք իրենք էլ չգիտեն, և դրանից հետո երեխային ստեղծել որպես մարդ, այլ ոչ թե խժռիչ,
Դա բացակայում է հայի մեջ, դա է ամենակարևորը, ամենակարևորը հիշեք այս 8-րդ հարցն է, պատմության և իմացության պակաս, որը բացակայում է հայերի մեջ. Եթե սա կարողանան մտցնել նորածիններից մինչև 18 տարեկանների մեջ, մենք Հայաստանում կունենանք այսօրվա դրությամբ, եթե 2 միլիոն է, կունենայինք 2 միլիոն մարդ, և ոչ թե կունենանք 1.5 միլիոն թափթփուկ 5 միլիոն մարդ. Սա պետք է հասկանալ, և շեշտը պետք է ազգդնի սրա վրա. Աշխարհին և էթնիկ հողին մատերի արանքով նայել. Հայի տեսակը այնքան է նվաստացել Լևոնյան այդ կեղտոտ խաղերի ընթացքում, և աշխարհին և հայի էթնիկ հողին մատների արանքով է նայում. Ձեզ ինչ է թվում, 1.5 միլիարդ հանոց չինացիք կամ վայրակ թուրքերը կամ թե գուս հենց պարսիկները վրացիք պետք է ասեն հայերը տեկեք մեր հողի վրա բնակվեք, ինչ ուզում եք արեք, ոչ. Այսօր և ընդհանրապես աշխարհում հայերի կառավարությունից հետո եղել է միայն հողի պայքար, ուրիշ ոչինչի, մարդը դա ոչինչ է, հողն է կարևոր. Եվ նորից 1915 թվականից հետո ամենաողորմելի իրավիճակում եք հայտնվել. 1915 թվականին այդքան ողորմելի իրավիճակում չէր հայը գտնվում, որքան այսօր գտնվում եք ամենաողորմելի իրավիճակում, և դա ոչ թե մեղավորեն այդ 4 սրիկաները, այլ հենց ամբողջ 10 միլիոն հայ ազգն է մեղավոր. Եվ այժմ քննարկենք այս ամենը. ԼՏՊ և Օսմաններ. Բոլոր հայկական փաստաթղթերում և արձանագրություններում հայերը նշում են, որ Օսմանները ոչինչ ասել են 1.5 միլիոն հայ և տեղահանել Հայաստանից. Համաձայնվենք նրանց հետ, քանի որ նրանք իրենք են եղել դրա ականատեսը և իրենք գիտեն դա ճիշտ է թե սխալ։ Եվ ինչպես մենք գիտենք, մեր հայը ոչինչ ասրեց պարագլուխ, և բոլոր պարագլուխներին նմանատիպ հայերը ոչինչ ասրեց։ Եթե բոլորը լավ հիշում եք, ապա 1988 թվականին Հայաստանի բնակչությունը 2.5 միլիոն մարդ էր։ Բոլորն էլ լավ հիշում են այս տականքահոր արտահայտությունը որպես հիմք այն ամենի, ինչը կասեմ։ Քորլևոնը նշել էր, մեզ պետք է 700 000 մարդ, որպեսի մեզ համար աշխատի։ Այժմ ուշադիր լսեք, եթե 2.5-ի ցանում ենք 700 000-ը, ապա մնում է 1 800 000։ Այդ 1 800 000-ը քշվեց մեծ մասը Ռուսաստան, մի մասը Եվրոպա, շատ քիչ մասը Ամերիկա և այլն։ Թուրքերը տեղահանեցին հայերին, նույն տեղահանությունը կատարեց Քորլևոնը։ Հիմա ինչ է մտածում, նա հայ ազգի փրկիչներ, թե ավելի սարսափելի 21-րդ դարում, 20-րդ դարի վերջում, 21-րդ դարում, քան Օսմանյան այդ պորնիկներն էին։ Դրեք համեմատություն, և նրա լակոտը այսօր, որ Հայաստանը տանում է անվերադարձ կործանման, որն է ավելի ճշմարտությունը։ Եվ խոսում եմ, որ Ռուսաստանի հայերը դրանք աշխարհի ամենահարուստ հայերից մեկն են, եթե ոչ Ամերիկայի, ապա Ռուսաստանի հայերն են ամենահարուստ հայերը։ Ինչ գնացին Ռուսաստան հարստացան, և որ այսօրվա Հայաստանում 1.5 միլիոն մարդ սովի է մատնված, սովի և ծրտի, նույն Լևոնյան ծրագրով։
կամ ազգի ներկայացուցիչները բանտերում են, իսկ սրիկաները շրջում։ Այս հարցականը նշանակում է, որ սրանց ոչնչացնողը ով է և ինչու չկա մինչ օրս այդ անձնավորությունը։ Անցնենք առաջ։ Օսմանները, երբ որ հայերի մի մասը փախան Ամերիկա, Ֆրանսիա և այլն, տարան նաև Հայաստանի մեծ մաս գումարները ոսկին, Օսմանների ժամանակ։ Հայաստանի ամբողջ ընդերքը և գործարաններ, ֆաբրիկաներ, գիտահետազոտական ինստիտուտները գողանալով, քանդելով 4 տրիլիոն ԱՄՆ դոլար գողացվել է։ Ուր են այդ գումարները և ինչ է այսօր Հայաստանը ավելի վատ իրավիճակում, քան Օսմանների ժամանակ։ Դե հիմա պատասխանեք այս բոլոր հարցերին և դեմ կանգնելով Ռոբերտ Սերժիկներին, ընտրում եք Նիկոլին, որը նույն Լևոնն է և Ռոբերտ Սերժիկը նորից Լևոնի բերասներն են։ Եթե մենք քննարկում ենք այս ամենը շատ մանրամասը, ապա վաղուց պետք է սրանք գնդակահարված լինեին։ Եվ այսօր միայն քննադատում են և բոլորը լուր են, բացի ինձնից, բոլորը լուր են և որոնք ներկայանում են, նրանք չեն էլ ասում, որ սրան պետք է սատկացնել իրականում ամենամեծ հայերի ցեղասպանության կատարողը սա է հանդիսանում։ Այժմ ձեր մյուս հարցին, ես ասում եմ, որ ես ավելի սարսափելի մարդ եմ կամ որևէ մեկը, քանի որ ես խոսում եմ ճշմարտությունը, ճշմարտության աչքերով եմ նայում ամեն ինչին, Տիգրան Մեծ և Ռուսաստանի հայր։ Ով էր Տիգրան Մեծը? Մարդ Արարած, արքայից արքա, թագավոր, մեծ և այլն, բոլոր տիտղոսները տվեցիք նրան, բայց ամենայն դեպս դա մարդ էր, և մարդու համար Հայաստանի տարածությունը տալով այլ երկրի, որ մարդուն պետք է բերել, հենց այս ժամանակ է կատարվել սխալը։ Այս տարածությունը կա այժմ ոչ հայերի ձեռքում, իսկ այս անձնավորությունը վաղուց մահացել է Քրիստոսից դեռ առաջ։ Այսինքն սա ինչ է նշանակում, որ մարդուն տարածության հետ չեն փոխանակում։ Եթե մենք վերցնենք այդպիսի հոգեբանությամբ, եթե մարդուն պետք է փոխարինենք տարածությունով, ապա այս սրիկան նույն իրավիճակում էր նաև Վրաստանի հայերը։ Ինչի Վրաստանի հայերը ցույցեր, միտինգներ չարեցին Վրաստանից անջատվելու, և այս սրիկան և սրան նման մի 6 հոգի, որոնք պետք է կանգնեն հայոց բարձագույն դատաստանի առաջ, կատարեցին այդ ամենը, և 500,000 Սումգայիթ, Բաքու, Կիրովաբաթի հայեր, Գետաշեն և այլն, նրանք ոչնչացվեցին, մի մասն էլ փախան, քանի որ աշխարհը այդ դեպքում այդ 500,000-ը կդիտարկեր նորից ցեղասպանություն, բայց սոված տկլոր իրենց տները թողնելով, միայն իրենց հակուստով մի մասը փախան, մի մասը ոչնչացվեցին։ Եվ ո՞ր է այսօր այդ Արցախը։ Ինչի, եթե սրանք մնային, այսօր կլիներ այդտեղ 1,000,000 մարդ, և սրանը մաս սրիկաները այսօր Հայաստանի Երևանի փողոցներում հպարտ-հպարտ չէին քայլի։ Դավաճանությունը և սխալ կրթությունն ու սխալ վարվելաձևը հայերի մեջ մտել է վաղուց, քանի որ հայերը չեն սիրում կարդալ, հայերի ծնողները չեն սիրում բացատրել աշխարհն ու իրականությունը, դրա համար այս 8-րդ կետը կարդացեք շատ լավ և պատրաստեք երեխաներին։ Այժմ մյուս հարցին, ով էշ մենք փալան, այդպիսի արտահայտություններ են արել
Հայաստանում, որ ինչ տարբերություն թուրքը գա, թե հայերը լինեն, թե ռուսները, ով էշ մենք փալան, այսինքն միայն ապրենք, մեզ ոչինչ չլինի, այսպես նստենք խաղանք, և նույն հարցը տվեցին այս ազնավորությանը, Արա Պապյանին տվեցին այս հարցը, որ հայերը Հայաստանի Նիկոլին դեմ չեն կանգնում, քանի որ բևերը չի ասում տնտեսական տնտեսության մասին, որ մենք լավ ենք ապրելու. Արա Պապյանը իր տեսակետներն ասեց, բայց ճշմարտությանը ավելի մոտ և 100%-անոց ճշմարտությունը ասեմ. Տնտեսական աճ և լավ ապրել, դա ինչ է նշանակում, այ ողորմելի տականքներ, այս նկարը մի քիչ խամրած եմ ցուցադրում, որ չերևա, 90%-ը տառավոտները վեր է կենում և այս իրավիճակն է ձեր մոտ, որ տնտեսական աճի մասին է խոսքը, ինչ եք կատարելու, ինչ եք ընդունակ, ձեր մեջ կա բարձրագույն, չեմ ասում ինժեներատեխնիկական գիտական աշխատողներ, կոնե ձեր մեջ կան ֆրեզերովչիկ, տոկար, խառատ և այլ մասնագետներ, որպիսի գործարան լինի, գնաք աշխատեք, ոչ բոլորդ այս վիճակում գտնվող համբալներ եք, բացի 10%-ից, և դուք տնտեսական աճ կամ լավ ապրելը ինչի հետ եք կապում, ինչ եք կատարելու, բացի դա, որ 18-ից 35 տարեկան որոշ քանագությամ 10-12% հայ երեխաներ տարբեր ծրագրեր են սովորում, և նրանք կարող են բարդ ստանոքներ, հաստոցներ աշխատեսնել կամ ստեղծել ինչ-որ նորություններ, իսկ դուք ինչ եք անելու, այ ողորմելիներ, այ տականքներ, որ փորձում եք լավ ապրել, ինչով լավ ապրեք, ձեր դատարկ ուղեղով, որ միայն նարդու չխչխկոսն է, ձեր ուղեղում ուրիշ ոչինչ, խելքի եկեք գոնե, ձեր կյանքը վատնել եք արդեն, այդ նորագույն հայերի 18-35 տարեկանների, նրանց կյանքը մեկ սպանի, մեկ ոչնչացնի ձեր կյանքի նման, սա միայն տականքը կարող է ասել, ով էշ մենք փալան կամ տնտեսական աճ ենք ցանկանում, տնտեսական աճ, տնտեսության էջ կապ ունեցող մարդ կա ձեր մեջ, ալո, որ ցանկանում եք տնտեսական աճ, այժմ Ռուսաստանի և Ուկրաինայի հայեր, խոսենք այս մասին, ընդհանրապես, երբ որ բարձացվում է Ռուսաստանից անջատվենք և ռուսական զորքը հապկից դուրս գանք և այլն Ռուսաստանի հետ լինենք նեյտրալ իրավիճակում, ասում են բա Ռուսաստանի հայերը, այ ողորմելիներ, բա Ուկրաինայի հայերը, որոնք բնակվում են հիմնականում այս մասում, 1 միլիոնից ավելի հայ այստեղ ոչնչացնում է Պուտինը, չհաշված ձեր Ռուսաստանի հայերին էլ բերում, որ ձեր այստեղի հայերին ոչնչացնենք, որն է սրա իմաստը, Ռուսաստանի հայերին փրկելը, խնդրեմ, հարցը բարձրացրեցի, այս անձնավորությունը, Տիգրան Մեծ կոչվածը չկա, այս հողն էլ հետը կորցրեցինք, հողը տվեցինք, իրեն փոխարեն հողն էլ հետը կորցրեցինք և այսօր կորցրել ենք հողերի մեծ մասը. Ռուսաստանի հայերը 100 տարի հետո ամենափոքրը չի լինելու, այսօրվա հայերը. Ինչ է, մենք Հայաստանը տալիս ենք, որ Ռուսաստանի հայերը պետք է ապրեն, ոչ մի քառակուսի սանտիմետր հող չպետք է տրվի մարդու, մարդկանց խմբերի, թեկուս հայ ազգի 90%-ի ոչնչացման փոխարեն, սա է ճշմարտությունը, թող
վերադառնան Հայաստան։ Թող գնան այլ երկրներ։ Եթե ուզում եք ճշմարտությունը, ապա իմ բարեկամների 95%-ը բնակվում է Ռուսաստանում։ Եվ ես նրանց և բոլոր ռուսաստանահայերին ասել եմ, այդ չարքերի երկիրը այսպես թե այնպես ոչնչանալու է, նրանց հետ դուք կամ ձեր հարստությունները, տեղափոխվեք այլ երկրներ։ Եվ հարց է եղել, թե ռուսը իրականում դա ինչ ազգ կամ ցեղատեսակ է։ Մենք բոլորս էլ գիտենք Եվյան ռուսի մասին, ռուսները խոսում են, հետո իբր հետագայում տեղափոխվել են Մոսկվա, և այս մասը անվանելով Ուկրաինա, այսինքն ծայրամաս, ծայրամաս է կոչվում այդ ազգը այսօրվա, ցեղատեսակը, ուկրաինացի ցեղատեսակը, բայց իրականում ինչ է տեղի ունեցել։ Ռուսաստանի իրական արիստոկրատիան մինչև 1920 թվականները դրանց մեծ մասը և նրանց արմատներում անպայման եղել է գերմանական, եվրոպական, լեհական արյուն, իսկ մնացածը դրանք թաթար մոնղոլական տեսակներն են, որոնք նույնպես մի մասը հենց այստեղ շփվել են նաև եվրոպական տեսակների հետ և Մուրմանսկի այդ մասերում, և նրանք արմատներում, եթե այսօրվա ռուս կոչվածի համեմատություն կատարենք, 7%-ը ունեն իրենց արմատներում այդպիսի արմատներ, բայց ընդհանրապես նրանք բոլորը մոգոլ թաթարական, դրանք ցեղատեսակներ են, և այսօր կպցրել են այս անունը իրենց որպես Ռուսաստան, ռուսներ, իսկ սրանք կոչվում են ծայրամաս, ազգությունը սրանք ծայրամասն է, այն ամենը, որը այդ ցեղատեսակը, որը ընդունակ չէ աշխատելու միայն գազանի նման հարցակվելով մոտակա երկրների վրա, նրանց է շահագործել և ամբողջ կյանքում բացի լակելուց և մյուսներին շահագործելուց, ուրիշ ոչնչի ընդունակ չի եղել։ Վերջին ստույգ տվյալները, այս մասին պետք է նույնպես իմանալ, ռուսների բազմաթիվ աղաչանքների պատճառով ամերիկացի կընդունում են ռուսական դելեգացիային գաղտնի հանդիպման ժամանակ, որը ձեզ թվացել է, թե ինչ-որ այլ հարցերով հանդիպում է, այլ գաղտնի այդ հանդիպման ժամանակ նրանք առաջարկել են Ուկրաինայից, ռուսները Ուկրաինայից և Ղրիմից դուրս գան, Վրաստան և Հայաստանը, որպեսի նվիրվի իրենց, ոչ թե Թուրքիան է այստեղ, այլ իրենք այս երեքին նորից վերցնեն իրենց սկողության տակ, որպեսի իրենք չհեռանան Կովկասից։ Եվ այս խաղի, այս մտածված տականք վերջաբանի պատասխանը ամերիկացիք պատասխանել են, որ Նախիջևան, Թուրքիայի մի մասով այս ամենը և այստեղ այսպես գծել են քարտեզ, գծել են այսպիսի քարտեզ, որ այսպես պետք է իրենք վերցնեն և սա պետք է լինի իրենց սկողության տակ։ Ռուսները կարող են բարեկամական կապեր ունենալ սրանց հետ, բայց այս ամենը պետք է լինի Ամերիկայի սկողության տակ։ Պարս պատասխանել են ռուսներին և ռուսները, ինչպես ասում են, մատները, հետևները կողած հեռացել են այնտեղից, և դրանից հետո սկսվեց հենց այդ պահերից սկսվեց նաև Ուկրաինայի մասսայական ռմբակոծում, որ կտեսնենք հիմա ինչ կատարենք այնտեղ։ Դրա համար այս երկու երկրները
մանրադրամ են դարձել Ռուսաստանի համար Վրաստան, Հայաստան, որպեսի իր կեղտոտ խաղերը կատարելու ժամանակ փորձի շրջանցել անգլոսաքսերին։ Այժմ վերջաբան և վերջին հարցը, դուք ինչ եք ցանկանում ունենալ սա, որից հետո Ադրբեջանի տարածությունը իբր զավթել է և նրանց չկարողանա 40-50 միլիարդ մուծելով այս ամենը այսպես կորցնենք, թե բարձրացնենք այս հարցը։ Ինչի համար եմ այս մասին ասում։ Եթե մենք վերցնում ենք ձեր, տեր այս կորշնից սկսած մինչ օրս, ապա նրանք, եթե իրականում նրանք հայեր էին, հարցն այսպիսին է, ապա նրանք ինչի բարձրացրեցին Արցախի հարցը, և ինչի 30 տարի պահեցին Արցախի հարցը, եթե նրանք չեն բարձրացնում այս հարցը, եթե դա քոնը չէ, դա ըստ Լևոնի, ես հիշում եմ 90-ական թվականներից մինչ օրս, իբր դա Ադրբեջանի տարածք է և Արցախի հայերը ինքնորոշվում են, եթե դա ինքնորոշման հարց է, ապա նաև աշխարը կարող է ընդունել, որ նրանք ինքնորոշվում են որպես անկախ հանրապետություն Ադրբեջանի կազմում, և Ադրբեջանը պետք է նրանց նկատմամբ սադրանքներ չանի, կմնա Ադրբեջանի կազմում և այստեղ զորքեր։ Դա նույնպես տարբերակ է, բայց եթե Զորի Բալայան, Լևոն Տեր-Պետրոսյան և հետագայում այլ սրիկաներ բարձրացնում ենք այս հարցը, ապա դուք պետք է բարձրացնեք այս հարցը։ Եթե դուք չեք բարձրացնում Վիլսոնյան Հայաստանի հարցը, որ սա ձեր տարածությունն է և աշխարի մեծ մասը, երբ որ ես խոսել եմ տարբեր ազգերի հետ, նրանք ասում են, հա մենք էլ կարող ենք գնալ օրինակի համար Անգլիա և 100 տարվա ընթացքում դառնանք 2 միլիոն մարդ մի քաղաքում կամ մի անգլիական ծայրամասում և ասենք անկախանում ենք Անգլիայից, դա ինչպես կլինի։ Դրա համար աշխարի ազգերի մեծ մասը նույնպես այդպես է ընդունում։ Եվ հիմա պատասխանեք այս հարցին, եթե դուք ցանկանում էիք, որ հանրաքվե կատարվել և նրանք ինքնորոշվում են, չեն ցանկանում Ադրբեջանի կազմում, Ադրբեջանն էլ ասում է, սա իմ տարածությունն է, իսկ դուք երբեք տարածության հարց չեք ներկայացրել, այս հարցը չեք ներկայացրել, այսինքն հայերի սրկայությունը գալիս է հենց սկզբից։ Դրա համար վերջին ստույգ տվյալները, հիշեք, սա անգլոսաքսերը հայել բարձրացնելու են և նրանք այս տարածությունը երբեք ոչ ոքի չեն տալու, և նույնիսկ իրենց սրահանգով թուրքերը ոչնչացրեցին այդքան հայերից այս տարածությունից, բայց այս տարածությունը ամենայն դեպս նորից կարող են տալ հայերին, սա թուրքերին ճնշելու համարը։ Ինչպես Բոսֆոր Դարդանելի նեղուսները թուրքերն են ռուսներին ճնշում և ասում, դա մերն է, չենք տալու, այնպես էլ այստեղ այդ հարցն են ինպես դրված։ Դրա համար, ովքեր որ հետևները պատրելու պաշտպանում եք Լևոն, Սերժ, Ռոբերտ և այժմ էլ Նիկոն, պատասխանեք այս հարցին։ Ես որպես օրինակի համար ՄԱԿ-ի աշխատող կամ ՄԱԿ-ի դատարան կամ որևէ մի այլ կառույց ասում եմ, հա հայերը գնացել եք այստեղ, բնակեցվել եք, հետո կամ 1000 տարի առաջ ապրել եք, հետո հիմա էլ իրենք են ապրում այստեղ, սա իրենցն է, այսինքն դուք չեք բարձրացնում, որ աշխարը ճանաչել է մեր այս քարտեզը, սա է այն գլուխ կոտրուկը, երբ որ Նիկոլ, Սերժ, Ռոբերտ, այս բոլոր տականքները պաշտպանում են ռուսաթուրքերի շահերը,
Եվ միայն այս անձնավորությունը եւ իր շուրջը հավաքել է 9-10 հոգի, որոնք իրականում պայքարում են այս իրական եւ իրավաբանական փաստաթղթի համար։ Քանի որ ինչ էլ դուք կատարեք, վերջում իրավաբանության եք հանդիպելու։ Դուք մեքենա եք նվեր տվել որևէ մեկին, նախփել է, վաճառել եք, թե ինչ, վերջում իրավաբաններն են պարզում, թե իրականում ինչ է կատարվել եւ ում օգտին են քվեարկելու։ Դրա համար խելքներդ գլուխներդ հավաքեք, ձեզ տնտեսական աջ լինելու համար նախ 10 նորածնից մինչև 35 տարեկաններին փայփայեք, քանի որ երկիրը նրանցն է, դուք արդեն կործանել եք նարդի խաղալով, այ այստեղ ձեր կյանքը։ Երկրորդը հափրգած ռիսկներ մեկ անի եւ նայեք աշխարհին եւ Հայաստանին իրական աշխարհով, աչքերով, որն է ճշմարտությունը, որն է խաբեությունը եւ որտեղ են ձեզ գցում եւ որտեղ են փորձում ձեր հետեւը փրկել, հասկացեք այդքանը, եւ աննասունի քայլեր այլևս մեկ կատարի։ Եվ նորից եմ նշում, այս հանդիպման ժամանակ այս հարցի անգլոսաքսերը չեն բարձացել, չեն ասել Հայաստանի, հայաստանաբնիկների մասին, բայց նախորդ մեր ունեցած ստույգ տվյալներով, եթե նիկոլականները կմնան, թուրքերն ու ազերիները մի հատ քամի կանեն այստեղից, այնտեղ մի մասը կկոտորվի, մի մասի կամ կփրկեն, կամ բոլորը կկոտորվի, հետագայում արտասամանի հայերի միջոցով պահանջեն իրենց տարածությունը եւ անգլոսաքսերը կտան նորից այսպես կմիան։ Հասկացեք, հասկացեք, եւ անասունի քայլեր մեկ կատարի, մեկ խոսա, եթե չեք հասկանում, մեկ գնա, եթե իրականությունը չգիտեք, իսկ իրականությունը սա է։